Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորման գծով Թուրքիայի հատուկ բանագնաց Սերդար Քլաչը Անտալիայում 2024 թվականի դիվանագիտական միջազգային ֆորումի շրջանակում խաղաղություն, զարգացում և կապեր Հարավային Կովկասում թեմայով համաժողովում առաջարկեց հայկական կողմի հետ հաջորդ հանդիպում անցկացնել Երևանում։ Քաղաքագիտական համայնքի թուրքագետներն այն կարծիքին են, որ Քլաչը գալիս է Հայաստան իշխանության հետ պայմանավորվածությունների շրջանակում։ Դա ըստ վերլուծաբանների վտանգավոր է։ Ըստ փորձագետների հայ-ադրբեջանական, հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման գործընթացում շտապողականությունը կարող է կապված լինել ԱՄՆ-ում սպասվող ընտրությունների եւ այնտեղ հնարավոր իշխանափոխության հետ։ Ըստ քաղաքագետների, ԱՄՆ-ում իշխանության փոխվելու դեպքում կարող է այդ մեծ ծրագիրը կանգնեցնելու պատճառ դառնալ։ Այդ հրանքները գալիս են արևմուտքից, արևելքի դեմ են այս ամեն ինչը եւ այս կառավարությունը, որ այսօր կա Ամերիկայում, ուզում է այդ գործը, այդ ծրագիրը ավարտին հասնել մինչև ընտրությունները, որովհետև կարող է պատահի, որ իշխանապողություն լինի, եւ եթե իշխանապողություն լինի, քաղաքականությունը կփոխվի։ Այս ընթացքում ըստ վերլուծաբանների Ալիևը տեսնելով, որ արևմուտքը ցայտնոտի մեջ է, ցանկանում է ավելին փոկել Հայաստանից։ Էրդողանը, Ֆիդանը եւ Քլաչը հաճախակի են զգուշացրել, որ Ադրբեջանի պահանջները կատարելուց հետո միայն Հայաստանը կարող է խոսել Թուրքիայի հետ։ Որպես նախապայմանի փոխարեն ձևակերպումն է փոխել։ Որդորները ոսկոսում։ Եթե ասենք Հայաստանը Ադրբեջանի հետ հարցական պայմանագիր կընկեր, կնպաստեր Հարավային Կովկասի խաղաղության նկայունությանը։ Թուրքական մամուլը հայտնել էր, թե Սյունիքի կարգավիճակի վերաբերյալ հայկական կողմին առաջարկ է եղել Անտալիայում։ Թուրք-ադրբեջանական օրակարգում բացի այսպես կոչված անկլավների հարցից, հենց Սյունիքի հարցն է եղել։ Թուրքական մամուլը գրում է նաև, որ Քլաչը նախատեսում է այցելել նաև Սյունիքի մարս։ Մանավանդ որ Սյունիկովա սկսում, եթե դու ուզում ես ինչ-որ բան հարց լուծել, նորմալացման գործընթացին առնչվող, ոչ թե Սյունիք պետք է գնաս, այլ գաս Երևան։ Ըստ թուրքագետների վտանգված է Սյունիքը, հիմնական խաղն ըստ փորձագետների Սյունիքի շուրջը պատտվում, որին խանգարում են հատկապես Իրանը եւ Ռուսաստանը։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։